Փոփոխությունները վերաբերում են 1995 թվականի պայմանագրի ժամկետի երկարացմանը։ Եթե 95-ի պայմանագիրը գործում էր 25 տարի ժամկետով, ապա այժմ այն կգործի 49 տարով, սկսած 1995 թվականից։ Միևնույն ժամանակ տեղ կգտնի ավելի հստակ ձևակերպում այն մասին, որ ռուսական ռազմական բազան Ռուսաստանի Դաշնության Շահերի պաշտպանությանը զուգահեռ Հայաստանի զինված ուժերի հետ համատեղ կապահովի Հայաստանի Հանրապետության անվտանգությունը։ Այդ նպատակների իրագործման համար ռուսական կողմը կաջակցի Հայաստանին սպառազինություններով և ժամանակակից ռազմական տեխնիկայով։ Մենք բարձր ենք գնահատում Ռուսաստանի Դաշնության միջնորդական ջանքերը որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ։ Կողմերի դիրքորոշումների մերձեցման և հիմնախնդրի խաղաղության համար քիչ ջանքեր չի գործադրում Ռուսաստանի նախագահը։ Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման հարցին պատասխանելով ընդգծում է արտգործնախարարն Ալբանդյանը։ Ռուսական այս միջնորդական ջանքերը ամբողջությամբ աջակցություն են վայելում մյուս համանախագահների, Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի կողմից։ Այս տարի հունիսին Պետերբուրգում կայացած նախագահների վերջին հանդիպման ժամանակ կողմերին ներկայացրեց Մադրիդյան փաստաթղթի վերջին տարբերակը։ Հայաստանը պատրաստ է շարունակել բանակցությունները Մադրիդյան փաստաթղթի այս վերջին տարբերակի հիման վրա։ Արտգործնախարարն Ալբանդյանը նշում է, որ Հայաստանը սատարում է Եվրոպական անվտանգության պայմանագրի վերաբերյալ Ռուսաստանի նախագահի նախաձեռնությունը։ Այն ունի շատ կարևոր տարրեր, ինչպիսիք են հավասար, միասնական և անբաժանելի անվտանգության ապահովումը Եվրատլանտյան և Եվրասիայի տարածաշրջանի բոլոր պետությունների համար։ Այս առաջարկության մեջ ասվում է, որ անթույլատրելի է, որ որևէ պետության անվտանգությունը ապահովի մեկ այլ պետության անվտանգության հաշվին։ Շեշտում է որևէ պետության մեկուսացման անընդունելիությունը։ Մենք սատարում ենք այդ նախաձեռնությունը։ Սենսացիոն հայտնագործություն Արարատյան թագավորությամբ մեր տարածաշրջանի հնագույն պետություններից մեկի մայրաքաղաքում։ Թուրքիայի Հանրապետության նորոգ առաջին անգամ պեղումներ են կատարվել Վանի միջնաբերդում։ Տարածաշրջանի հնագույն քաղաքներից և քաղաքակրթական կենտրոններից մեկը համարվող Վանը, ըստ միջազգային լրատվական գործակալությունների, արևելյան Անատոլիայի այն քաղաքներից է, որ պատկանել է ուրարտական թագավորությանը։ Վստահաբար միջազգային լրահոսը օգտվել է թուրքական աղբյուրներից, մանավանդ որ պեղումները իրականացնում են թուրքնագետները, ընդգծենք, որ Վանը արևելյան Անատոլիայի մեջ չէ, այլ հայկական բարձրավանդակի։ Թուրքիայի պաշտոնական քարոշչությունը, որին անտեղյակության պատճառով հաճախ Թուրք են տալիս նաև լրատվամիջոցները, հայկական լեռնաշխարհի աշխարհագրական անվան վրա տարածում է նրանից արևմուտք ընկած երկրամասի անունը Անատոլիան, որն ի դեպ հունարեն նշանակում է արևելք։ Հետևաբար Թուրքիայի կառավարական, ինչպես նաև գիտական շրջանակները բարբերաբար զավեշտական դրության մեջ են դնում իրենց հայկական բարձրավանդակը, կոչելով ոչ այլ կերպ, քան արևելյան արևելք։ Պեղումների ընթացքում հնագետները գտել են 2700 տարվա վաղեմության կնիք։ Գտածոյի վրա պատկերված է երախից կրակ ժայթքող վիշապ։ Վանի միջնաբերդը կառուցել է Քրիստոսի ծննդից 9 դար առաջ Արարատյան պետության թագավոր Սարդուրի առաջինը։ Միջնաբերդը դեռ կանգուն է, թեև որոշատվածներ քանդվել են։ Պեղումներին մասնակցում են 35 գիտնականներ Ստամբուլի և Մարմարայի համալսարաններից, ենթադրվում է, որ պեղումները կշարունակվեն 20 տարի։ Թուրքական իշխանությունների պաշտոնական որոշումը սեպտեմբերի 19-ին Նախթամարի Սուրբ Խաչեկեղեցուն պատարագ մատուցել թույլատրելու և հայ ուխտավորներին այնտեղ հրավիրելու մասին բոյկոտի ալիք է բարձրացրել Երևանում։ Այստեղ կարծում են, որ Թուրքիան հերթական գավառական էժանագին շողուն է բեմադրում։ Սուրբ Խաչը վերաբացվում է, բայց ոչ օծվում որպես եկեղեցի և սրբավայր, այն ծառայելու է որպես զբոսավայր։ Ամեն ինչ արվում է Եվրոպայի աչքին թոսք փչելու համար, վստահ են օրվա բանախոսները։ Սեպտեմբերի 19-ը փորձակար է ոչ միայն հայ-թուրքական հարաբերությունների, այլև յուրաքանչյուր հայի ազգային արժանապատվության համար։ Միահամուր կերպով փաստում են Ախթամարի Սուրբ Խաչեկեղեցում մատուցվելիք պատարագը բոյկոտելու կողմնակիցները։ Հայերի մասնակցությանն առաջինը ընդդիմացավ հանրային խորհուրդը, որը կրոնիս սփյուռքի և ազգային արժեքների ենթահանձնաժողովում քննարկելով հարցը հանդես եկավ հատուկ հայտարարությամբ։ Հայտնի է, որ արարողությանը մասնակցելու են մայրաթոռի պատվիրակները։ Առ այսօր լռում են Երուսաղեմի պատրիարքությունն ու Կիլիկիո կաթողիկոսությունը։ Ինչ անի Հայաստանի կամ Սփյուռքիային հայը, ում տրվել է եզակի հնարավորություն գոնե մեկ անգամ մասնակցել պատարագի Ախթամարի Սուրբ Խաչում, և ինչ արժեք ունի այդ հնարավորությունը։ Բավական բարդ բան է, երբ մեկ օրով եկեղեցին հանձնվում է տերերին, և այնուհետև տարվա 365 կամ 64 օրը դառնում է թանգարան, դառնում է զբոսաշրջությամբ պետական բյուջեն լցնելու միջոց։
Ինչ նպատակ ունի թուրքական գավառական էժանագին շոուն, հարցնում է բոյկոտի նախաձեռնողներից պատմաբան Ռաֆիկ Թադևոսյանը։ Ըստ բանախոսի, ակնհայտ են ինչպես Թուրքիայի դիվիդենդները, այնպես էլ հայերի կորուստները։ Նախ վտանգվում է ցեղասպանության ճանաչումը ԱՄՆ կոնգրեսում։ Թուրքիան փորձում է ձեռք բերել և Եվրամիությանը ներկայացնել հարևանների հետ որևէ խնդիր չունենալու խաղակարտը և վերջապես ձգտում է արձանագրությունների սառեցված գործընթացը ապա կոնսերվացնելու իմիտացիա ստեղծել։ Իսկ ուր մնաց պատասխանատվությունը ցեղասպանության և հազարավոր ավերված մյուս հայկական եկեղեցիների համար, հարցնում է պատմաբանը և փաստում. Թուրքական խայծը մենք կուլ տվեցինք դեռ 3 տարի առաջ, երբ մասնակցեցինք վերականգնման շոուին։ Հա, վերականգնեցին, հետո ինչ։ Արժանապատիվ պետք էլ պահել։ Այդքան ուրեմն չուրախանաչ խանդավառվել, կասկարմիր կտրել։ Փոխնախարարն էլ այնտեղ ներկա էր։ Թուրքական դրոշների ծփանքի ներքո դրան մի կողմը մեկը երկուսի վրա թուրքական դրոշներ, մի կողմում ուրեմն Ատաթուրքի նկարը։ Լավ, այդքան դուրներես գալիս է յաթաղանի տակով անցնել։ Թուրքերը կանեն ամեն ինչ շոուն կայացնելու համար, վստահ է Վան Վասպուրական Հայրենակցական Միության նախագահը։ Ամեն ինչ եվրոպական քրիստոնեական քաղաքակրթությանը, թուրքական հանդուրժողականության ու առաջադիմության դրոշը պարզելու համար։ Ամբողջ աշխարհին կհրամցնեն, թե ասմեք ցեղասպանությունը, ախր շատ լավ ենք իրար հետ եղել, պատահական բան է եղել, հիմա ուզում ենք լավ լինել, խանգարում եք, մեզ խանգարում եք։ Եվ այն 70 տարվա աշխատանքը, հայ դատի գրասենյակները, որ հիմա սկսել են, պետք է գնա կորի։ Աղթամարի Սուրբ Խաչ գնացեք տարվա 364 օրը, բացի սեպտեմբերի 19-ից։ Հայ մարդն իր սրբավայր չպետք է մտնի թուրքական թելադրանքով, պնդում են բոյկոտի մասնակիցները։ Նունե Ալեքսանյան, Հակոբ Սարգսյան, Հայլուր։ Կառավարությունում այսօր տեղի ունեցել քենդը նախագծի համակարգող խորհրդի նիստը, որը վարել է վարչապետ խորհրդի նախագահ Տիգրան Սարգսյանը։ Խորհրդի անդամներն իգիտություն են ընդունել քենդը նախագծի իրականացման ուղղությամբ միջազգային համագործակցության հնարավորությունների և արդյունքների մասին տեղեկությունը։ Քննարկվել են քենդը նախագծի իրականացման նախապատրաստական փուլում այն ֆինանսավորելու պատրաստ շահագրգիռ միջազգային գիտական կազմակերպությունների և փորձագետների ներկայացրած առաջարկները, ինչպես նաև քենդը կենտրոնի արագացուցչի կառուցման նպատակով հողատարած հատկացնելու հարցը։ Հանրապետական կուսակցության երիտասարդական կազմակերպությունը Շիրակի մարզի 250 երիտասարդների համախմբել է Ծաղկաձորում։ 3 օր շարունակ նրանք տարբեր քաղաքական կառույցների ներկայացուցիչների հետ քննարկելու են երիտասարդության այսօրվա խնդիրները և 21-րդ դարի մարտահրավերները։ Նախատեսված է նաև սեմինար Գարեգին Նժդեհի գաղափարախոսությունը թեմայով, որն է Շիրակի երիտասարդների ամենահրատապ խնդիրը և դրա լուծման բանաձևը, փորձել է հասկանալ իմ գործընկեր Վահե Դավթյանը։ Մաքուրոտ, առողջ մթնոլորտ ու առողջ քննարկումներ, ինչպիսի ռազմավարություն է պետք մշակել երիտասարդության խնդիրներին լուծում տալու համար։ Ձևավորված ավանդույթի համաձայն ՀՀԿ երիտասարդական կազմակերպությունը հանրապետության նախագահի աշխատակազմի ղեկավար Կարեն Կարապետյանի աջակցությամբ տարվա մեջ մի քանի անգամ կազմակերպում է հանդիպումներ մարզերի երիտասարդների հետ։ Շիրակի մարզը 2-րդն էր, որտեղ քննարկում է ծավալվում։ Ես ակնկալում եմ, որպեսզի մեր այսօրվա հանդիպումը անցնի ակտիվ երկխոսության։ Ինչպիսի կադրերի պակաս ունի Շիրակի մարզը, մտահոգված են երիտասարդները, ինչ մասնագիտությունը պետք ընտրել, որպեսզի ավարտելուց հետո չսկսվի աշխատանքի երկարատև փնտրտուքը։ Քննարկմանը մասնակից 250 երիտասարդների 80%-ը հենց այդպիսի վիճակում է։ Հայաստանի Հանրապետությունում աստվածաբանի մասնագիտությունը պահանջված մասնագիտությունների շարքում չկա։ Պետք է շատ ավելի լավ սովորել ու շատ ավելի ընտալ պետությանը հետոնոր պահանջել։ Աշխատատեղերի խնդիր ամբողջ աշխարհն ունի, պետք է համբերել մասնակիցներին, հանգստացրեց կուսակցության երիտասարդական կազմակերպության նախագահը։ Կարեն Նավակյան ասաց, որ եթե մասնագիտություն է կընտրում չուսումնասիրելով շուկայի պահանջարկը, ապա կներեք, բայց դա ձեր խնդիրն է։ Կարեն Նավակյանը ողջունեց մի քանի մասնավոր բուհերի փակումը, ասելով, որ դրանք դիպլոմի, այլ ոչ թե գիտելիքի հարց էին լուծում։ Ոչ մեկի աշխատատեղ ուղակի դիպլոմի համար չեն տալիս։ Իսկ ինչ անել, որպեսզի երիտասարդները մարզից չհեռանան։ Հանրապետականի Շիրակի մարզի պատգամավորն ասաց, որ պետք է զարգ տալ գյուղատնտեսությանը, այդ դեպքում աշխատուժի կարիքը կտրուկ կմեծանա։ Իսկ ապագա մշակութաբան Հովանեսն առաջարկեց մշակույթի նախարարությունը տեղափոխել Գյումրի։ Արհեստների ու արվեստների քաղաքը մշակութային միջոցառումներով գրեթե չի զիջում մայրաքաղաքին։ Այդ մասին ասեմ, որ խոսակցություն եղել է եւ մինչեւ օրս էլ տարբեր առիթներ լինում են, խոսակցություններ լինում են, նաեւ ազգային ժողովում են նմանատիպ խոսակցություններ, հարցեր բարձրացվել։ Գրեթե 3 ժամ տևած հարց ու պատասխանի վերջում բանախոսները ոգևորեցին երիտասարդներին։ Գործում է Հայաստանի երիտասարդական հիմնադրամը, որը նախագահի ուշադրության կենտրոնում է։ Կուսակցությունը փորձելու է հիմնադրամի միջոցով ու միջոցներով օժանդակել երիտասարդների կրթական հիմնախնդիրների լուծմանը։ Վահե Դավթյան, Տիգրան Բաբայան, Հայլուր։
Վիվասել MTS-ը առաջին անգամ Հայաստանում սկսում է հայտնի BlackBerry հեռախոսների պաշտոնական վաճառքը։ Ընկերությունը միակ բջջային օպերատորն է, որն այժմ կարող է ապահովել սմարթֆոնների ամբողջ ծրագրային փաթեթը, որը երբևէ չի եղել Հայաստանում։ Կորպորատիվ բաժանորդներին Վիվասել MTS-ը առաջարկում է BlackBerry Enterprise-ի սերվեր ծառայությունը, իսկ անհատ բաժանորդներին BlackBerry Internet սերվեր ծառայությունը։ Ընկերությունը հնարավորություն է տալիս նաև իր մյուս բաժանորդներին, որոնք մինչև այս ունեին արդեն նման հեռախոսներ, սպասարկման կենտրոններում ակտիվացնել իրենց սմարթֆոնի ծրագրերը։ Սպասարկման կետերում գործում է նաև հեռախոսների ազատ վաճառք։ Վաճառքի է հանվել BlackBerry 3 մոդել։ Հեռախոսության շուկայում արդեն այս հեռախոսների կամ սմարթֆոնների հեռախոսություն ասկսել և կարծում եմ, որ այսօր վերջը չի լինելու, շարունակականը լինելու, մենք կարծում ենք կարող ենք ասել սպասարկման հավաքարում լինելու այլ ուրիշ տեսակի հեռախոսների շուկայում։ Հայ ուսուցիչը այսուհետև բժշկի պես պետք է երթվի իր մասնագիտական գործունեությունը սկսելուց առաջ, երթվի, որ պատվով է կրելու ուսուցչի բարձր և վեհ կոչումը։ Կրթության և գիտության նախարարը այսօր հրամանաց ստորագրել հանրակրթական ուսումնական հաստատության ուսուցչի երթումը հաստատելու մասին։ Համաձայն այդ հրամանի հաստատվել է հայ ուսուցչի երթման տեքստը և կազմակերպման ընթացակարգը։ Այս ուսումնական տարվա առաջին օրը սեպտեմբերի 1-ին Հայաստանի հանրակրթական ուսումնական հաստատությունների բոլոր ուսուցիչների համար կկազմակերպվի երթման հանդիսավոր արարողություն, որին կմասնակցեն աշակերտները և ծնողները։ Յուրաքանչյուր տարվա սեպտեմբերի 1-ին կկայանան հանդիսավոր արարողություններ այն ուսուցիչների համար, ովքեր առաջին անգամ կստանձնեն ուսուցչի բարձր կոչումը։ Եվ վերջում տեղեկացնեմ, որ վաղը Ռուսաստանի նախագահ Դմիտրի Մեդվեդևի պետական IT կապակցությամբ Հայլուրը աշխատելու է արտակարգ ռեժիմով։ Հայլուրը հատուկ թողարկումով եթերում կլինի ժամը 19:30-ին։ Ուղիղ միացում կունենանք օթակայանից, որտեղ տեղի ունենալու Դմիտրի Մեդվեդևի պաշտոնական դիմավորման արարողությունը, այնուհետև ուղիղ կապ կհաստատենք ծիծեռնակաբերդ, որտեղ Ռուսաստանի նախագահը ծաղկե պսակ է դնելու մեծ եղեռնի զոհերի հուշակոթողի։ Հայլուրը հետևում է իրադարձություններին, դիտեք մեզ և մնացեք առաջին ալիքի հետ, կհանդիպենք կեսգիշերից հետո։